Գարնանը որպես կանոն միջարկի վանդություններ գլուխ են բարձրացնում, նպաստող գործոններից է անկանոն եղանակը։ Թե ինչ պատկեր է տիրում Կապանի բժշկական կենտրոնում, ներկայացնում է Նելի Միրզախանյանը։ Կապանի բժշկական կենտրոնի թերապևտիկ բաժանմունքում ազատ մահճակալ չկա, այս ամիսներին սովորական երևույթ բուժանձնակազմի համար։ 22 հիվանդից 7-ը ուղեղի արյան շրջանառության սուր խանգարումով են, 1-ը սրտամկանի սուր ինֆարկտով է, 5 հիվանդները ունեն հիպերտենզիա, որոնք գարնան հետ կապված ավելի են խորացել, կրիզով տեղափոխվել են հիվանդանոց, մնացած հիվանդների մի մասը դիաբետիկներն են։ Արթուր Մնացականյանը սեփական մաշկի վրա է զգացել եղանակային տատանումների բացասական ազդեցությունը։ 53-ամյա տղամարդը խոստովանում է, ֆիզիկական պասիվությունն է իրեն հիվանդանոց հասցրել։ Պատից պատերժում չէ շուշա բարձանում, ու հենց մեկ-մեկ սրտից մեղություն ա տալիս գլուխս ացանում։ Գարնանն առավել հաճախ ենք դիմում սրտաբաներին, մասնագետները հորդորում են, այս համակարգի հիվանդությունների առաջացումն ու սրումը առավել հեշտ է կանխարգելել, քան բուժել, պարզապես պետք է ժամանակ առ ժամանակ հետազոտվել։ Այն դեղամիջոցները, որոնք հիվանդները ստացել են, ասենք տարվա մյուս եղանակներին, ամռանը, ձմռանը, կարող է դա լինել ոչ բավարար գարնանային սեզոնի համար, դրա համար հիվանդը պետք է հաճախի բժշկին, կատարվի հետազոտություններ, բժշկի խորհրդատվություն և բժիշկը որոշի տվյալ հիվանդի դոզաչափի փոփոխություն, նա կարող է տվյալ դոզաչափը բարձրացնել կամ իջացնել։ Ինչպես պարզել օրգանիզմը սրտի ռիթմի կամ հաղորդականության խանգարում ունի, թե ոչ, հոլտեր մոնիտորը կոգնի, 24 ժամ էլեկտրասրտակրություն է կատարում։ Հնարավոր է նաև օրգանիզմի ֆիզիկական ծանրաբեռնվածության աստիճանը որոշել այս մյուս սարքով։ Բայց հետազոտությունների միջոցով մենք վեր ենք հանում, ինչպես ռիթմի խանգարումը, հաղորդականության խանգարումը, թաքնված իշեմիաները և այնուհետև որոշում ենք հիվանդին տրեդմիլ սարքից հետո հիվանդին ուղարկել կորոնարոգրաֆիայի, թե չէ։ Մասնագետները խորհուրդ են տալիս տարվա այս ժամանակահատվածում առավել ուշադիր լինել առողջության նկատմամբ, չզբաղվել ինքնաբուժմամբ և օրական մի քանի անգամ չափել զարկերակային ճնշումը։